Բացօթյա ապօրինի առևտուրանողներին այսուհետ ոչ միայն կտուգանեն, այլև կբռնագրավեն նրանց ապրանքն ու գույքը։ Քաղաքապետը վստահ է, որ ապօրինի առևտրի դեմ պայքարելու նոր մեթոդը ամենաարդյունավետն է։ Շատ դեպքերում այդ տուգանքները չեն կարողանում գանձել քաղաքացիներից, 90% դեպքերով իրենք իրենց անունով գույք չեն ունենում, հա, եւ տենց գնում են սնանկ են դառնում։ Այսինքն, այս խնդրի լուծումը որպես այդպիսի մենք տեսնում ենք, որ ոչ սահմանված վայրերում առևտուր իրականացնելիս կարողանանք այն միջոցները, որ օգտագործում են ծառայություններ մատուցելու կամ առևտուր են իրականացնում, դրանք կարողանանք բռնագրավել, որով որ կարծում ենք, որ այս խնդիրը վերջնականապես մենք կարողանանք լուծել։ Իսկ ով ասե, որ փողոցային առևտրով պետք է ընտանիք պահես, ասում է բորդյուր շարող չունենք, բանում կապիտալ ծախսերի իրականացման պրոցեսում մենք աշխատուժի լուրջ պրոբլեմ ունենք։ Այսինքն այնպես չի, որ երկրում աշխատելու տեղ չկա, պետք է դադարեցնել, կասեցնել։ Եվ այո, այս որոշումը ինչն է, հիմա գնում են, կանգնեցնում են, տուգանում են եւ այլն, մարդը 2 րոպե հետո գործնականում է, գործընթացը շարունակվում է։ Հիմա օրենքը հնարավորություն է տալիս գնալ նյութերը ամբողջ առգրավել, հետո դատական կարգով, եթե դատանը կորոշի, որ չէ, մարդը, այսինքն սխալ է վարչական մարմինը գործել, այդ սխալի համար էլ վարչական մարմինը իր պատասխանատվությունը կկրի։ Նիկոլ Փաշինյանը պնդում է, չպետք է գնալ կոմպրոմիսների, պետք է անվտանգության հստակ կանոններ մշակել, նոր ստանդարտներ հաստատել։ Վարչապետի կարծիքով հակառակ դեպքում երկրում նոր աղետ կլինի, օրինակ կարուսելների պատճառով։ Ինձ համար ակնհայտ է, մենք առաջիկա ժամանակում X պահի մի աղետ ունենալու ենք այդտեղ։ Որտեվ եթե մենակ վիզուալ մեր բաների կարուսելների նայում ես, 70% է ինքը բանա, կներեք աղետի կոնկրետ բանա, նախա նշանա, որ մի աղետ ունենալու ենք, եթե բախտներս կբերի քանի հոգի, ոնց կտուժի, զող կլնի թե չի լնի, քանի հոգի կլնի թե չի լնի, հետո մենք կասենք այսքան տարի բաղկիճը չենք տենում, որ այդ ամեն ինչ տեղի ա ունենում։ 1,45 միլիոն դրամ ասֆալտի 3-րդ շերտի համար։ Տաթև աղվանի ճանապարհի նորոգման համար կառավարությունը որոշեց նորից գումար հատկացնել։ Շինարարությունը սկսվել էր պատերազմից առաջ ու շարունակվում է մինչև այսօր։ Գնել Սանոսյանի խոսքով 3 տարի առաջ հաշվի չէին առել, որ ճանապարհը կլինի այդքան ծանրաբեռնված։ Տարբեր խնդիրների հայտ եկան եւ շինարարության որոշակի խնդիրների կամ թերությունների եւ նաեւ այդ պատճառով հիմա խնդիրները արդեն շտկված են եւ մենք պայմանագրում փոփոխություն ենք իրականացնում նույն շինարարի հետ, որպիսի եւս մեկ շերտ այնտեղ ասֆալտապատենք, այսինքն 3-րդ շերտ։ Խնդիրներ են եղել նաև Խոտ Որոտան ճանապարհը նորոգելու ժամանակ, այս հատվածը նորոգելու համար էլ կառավարությունը հատկացնելու է 2,300 միլիոն դրամ։ Ես ճիշտ եմ հիշում, որ մենք որոշում կայացրեցինք այս տարի ճանապարհը ավարտել եւ հասնել գրունտային վիճակի, եւ հետագայում կտեսնենք, մյուս տարի կտեսնենք, թե ինչ որոշում կայացնենք, այսինքն հնարավոր է այլ ընտրանքային ճանապարհ ունենանք կամ որոշենք այդպես պահել ուղղակի ճանապարհը, բարձր որակի գրունտային ճանապարհ ունենանք։ Սուղանքի հետ կապված առաջ եկած խնդիրը գրաֆիկից որոշակի շեղում բերեց, հիմա կտեսնենք, եթե շինարարը կարողանա արագ աշխատել, չի բացառում այս տարի մի հատվածը նույնիսկ ասֆալտապատ։ Շարունակվում է նաև Տաթևի ոլորանները շրջանցող ճանապարհի շինարարությունը։ Կառավարությունը նախատեսում է, որ ճանապարհը կշահագործվի նոյեմբերին, բայց Փաշինյանը այս դեպքում ևս մտահոգություններ ունի։ Վարչապետը նշում է, պետք է հետևողական լինել, որ շինարարները աշխատանքը ավարտեն նախատեսված ժամկետում։ Արփի Մուրադյան, ժամը լրատվական։